44-րդ պատերազմի ժամանակ զորամասի հրամանատարը հրաժարվել է մեկնել առաջնագիծ ու ղեկավարել 860 հոգանոց անձնակազմը։ Առաջնագիծ մեկնելուց հրաժարվել է նաև նույն զորամասի գումարտակի հրամանատարը։ Երկու վարույթով նախաքննությունն ավարտվել է։ Զորամասի անձնակազմը երկու գումարտակի կազմով դեռևս հոկտեմբերի 7-ին եւ հոկտեմբերի 8-ին ստացել է մարտական գործողությունների կատարման վայր մեկնելու եւ խնդիր կատարելու կարգադրություն։ Խնդրի կատարման վայրը հանդիսացել է Արցախի մեխակավան բնակավայրի հարակից, այսինքն մեխակավան բնակավայրի ուղությամբ շուրջ 4-5 կիլոմետր դեպի ուղությունը Արաքսի հովիտ, Թուլուզդախ լեռան հարակից հատվածում։ Մի քանի օր անց, հոկտեմբերի 15-ին նաև զորամասի հրամանատար կոչումով գնդապետն է վերադաս հրամանատարից բնագից մեկնելու հրաման ստացել, սակայն հրաժարվել է կատարել այն։ Վերջինս պատճառաբանել է, որ իր հրաժարումը պայմանավորված է որ այն հանգամանքով, որ գտնվում է բարոյի հոգեբանական ընկճված վիճակում։ Վարդանյանի խոսքով գնդապետը ոչ միայն հրաժարվել է առաջնագիծ մեկնելուց, այլև անձնակազմի ղեկավարելուց։ Ավելի կարևոր է, որ զորամասի հրամանատարը, որը որ ըստ էության ինքը պետք է իր օրինակով ցույց տա ենթակա անձնակազմին, վճռականություն հաղորդի անձնակազմին, ինքը հրաժարվում է խնդրի կատարումից։ Մյուս քրեական վարույթն էլ վերաբերում է նույն զորամասի առաջին հրաձգային գումարտակի հրամանատարին, որը հոկտեմբերի 7-ից ղեկավարել է մեխակավանի հարակից տարածքում մարտական խնդիր կատարող 1 ստորաբաժանում։ Հոկտեմբերի 14-ին գումարտակի հրամանատարը կոչումով փոխգնդապետ հանգստի և սանվելու նպատակով վերադարձել է հրամանատարական կետ, որը գտնվել է Այգի հովիտ բնակավայրում։ Հաջորդ օրը, հոկտեմբերի 15-ին, ժամը 15:30-ի սահմաններում, գումարտակի հրամանատարը իր վերադաս հրամանատարից ստացել է կարգադրություն, որպեսզի մեկնի առաջնագիծ և շարունակի կատարել իրեն առաջադրված խնդիրը զինծառայողների խմբեր կազմի բնագծում իրականացնի զորամասի տվյալ գումարտակին առաջադրված խնդիրը։ Այս բան ևս ըստ մեղադրանքի հրաժարվել է վերադառնալ առաջնագից։ Ռաֆայել Վարդանյանի խոսքով իրականացվել են մեծածավալ քնչական և վարույթային գործողություններ, այդ թվում առայեր սարսափնություններ։ Այսպիսով բարձրաստիճան 2 սպան մեղադրվում են զինվորական ծառայության պարտականությունները կատարելուց հրաժարվելու համար։ Նրանցից Ռաֆայել Վարդանյանի խոսքով միայն գումարտակի հրամանատարն է ընդունել մեղքը։ Լուրերը փորձեց մեկնաբանություն ստանալ նաև զորամասի հրամանատարի պաշտպանից։ Արսեն Սարդարյանն ասաց, այս փուլում զերծ է մնում դիրքորոշում հայտնելուց, իսկ մյուս մեղադրյալն այս պահին պաշտպան չունի։ Երկու սպայի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը։ Գործն ուղարկվել է Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարան։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, Լուրեր։